Իկին Հովսեփյանձը եւ Գայանե Մանուկյան միջև լարվածությունը չի դադարում։ Ինչից է սկսվել այս լարվածությունը, որ այսպես շարունակական բնույթ է ստացել։ Գիտեք, ես կարողանայի այդ հարցին հստակ պատասխան տալ, քանի որ ես ինքս օրեր առաջ զանգահարեցի Գայանե Մանուկյանին, բայց երևի թե Գայանե Մանուկյանը անգամ վախեցավ իմ զանգը պատասխանել։ Այդ հարցը ինձ էլ է շատ հուզում, չնայած ես գիտեմ, որ Գայանե Մանուկյանը պատվեր է կատարում։ Դա ակնհայտ պարզ երևում է։ Այն, որ ինձ սարքել է պատվեր կատարող, համար առաջի պատվեր կատարողը, եւ այդ կեղտոտ քայլերը այնինչ որ անում է, հա, իր կոլեգայի նկատմամբ, ես դա մարդկություն չեմ կարող համարել։ Ինչի՞ երևի թե իրենց հա մտածելակերպով լարվածությունը իմ հանդեպ, ասեմ։ Գայանե Մանուկյան ես երբևիցե չեմ ճանաչել, երբևիցե ես չեմ առնչվել, չնայած լուրեր պատտվեցին, իբրև Գայանե Մանուկյանի հետ մենք ընկերություն ենք արել, Գայանե Մանուկյանը ինձ օգնել է իմ կայքի համար, հա, չգիտեմ, նման ինչ-որ խոսակցություններ Հայաստանում ես լսել եմ, բայց ես հստակ ասում եմ, Գայանե Մանուկյան երբևիցե չեմ ճանաչել, չեմ ուզում ճանաչել, բացարձակապես, ինչ չի հետաքրքրում այդ անձը։ Իսկ այդ լարվածությունը միգուցե դա նրանից է գալիս, որովհետև ես ինքս Արիանա Հովսեփյանս, միակը լինելով, ես իմ կայքի անաչառ գործողությունների եւ թե ճիշտ լուսաբանելու համար եւ նաեւ իմ շատ լավ բարեկամ, որ ես ամբողջ կյանքս ես շնորհակալ կլինեմ Աշոտ Գրիգորյանին, որ ես հայտնվեցի աշխարհի խոշորագույն մեդիա ինստիտուտում, նաեւ ընդգրկվեցի 120 երկրների լրատվամիջոցների որպես խորհրդի անդամ։ Իսկ դուք ինչ եք կարծում, դա ով պետք է թեթև տաներ, որովհետև կան տարիներով կայացած լուրջ կայքեր, հա, իսկ ես երկու տարվա մեջ ես մտա համաշխարհային շուկա, բնականաբար պետք է բոլորն էլ ծաներ տանեին։ Օրերը ստացավ նաև քաջարի մայր շքանշան, սա եւս կարծես թե ծաներ ընդունվեց, ինչի համար այդ շքանշանը ձեզ տվեցին։ Իհարկե ես շատ շնորհակալ եմ, երբ որ ես գնահատվեցի եւ ինձ տվեցին այդ շքանշանը։ Ասեմ, միթե մարդիկ մոռացել են, որ քառորդյա պատերազմի ժամանակ հենց ամենա առաջինը իմ խումբն էր գտնվում Նյուսպրեսը, հա, սահմանի առաջնագծում կանգնած եւ լուսաբանում էր այն, ինչ որ այնտեղ կատարվում էր։ Եվ երկրորդը, մենք օրեր առաջ մեծ բարեգործական ծրագրերով, հա, Հովհաննես Ջոկատի հրամանատարի Ռուստամ Գասպարյանի հետ միասին կազմակերպեցինք բարեգործական մի շքեղ ծրագիր, մեկնեցինք մենք Մարտակերտ, որտեղ հագուստ, սնունդ, երկու պար կազմակերպեցինք մեր զինվորների կողքին, որի համար ես իրոք ինքս ինձ շատ լավ եմ զգում, եւ դրա հետ միասին նորից եմ կրկնվում, միթե նորից մարդիկ մոռանում են, որ նաեւ ամիսներ առաջ Նյուսպրեսը երկու շաբաթով գտնվեց Փարիզում։ Փարիզում մեծ բարեգործական ծրագրերով մենք հանդես եկանք եւ Փարիզի փոխքաղաքապետի հետ միասին, Մադամ Կողենի հետ միասին հավաքագրված այդ ամբողջ գումարը մենք ինքներս մեր ձեռքով հանձնեցինք հիվանդ երեխաներին։ Ես այնքան լավ եմ հասկանում, գիտեք, այս չարությունը, այս նախանձը, որ ասենք կրծում է մարդկանց իրենց ներսից, բայց գիտեք ոնց, արդեն ես չեմ ասի համբերությանս բաժակը լսվելա, ոչ, Գայանե Մանուկյանը այդքան չկա, որպեսի ես ինչ-որ ներվատրող վիճակներ, իմ ֆեյսբուքյան էջը, որ դուք բացեք եւ տեսնեք, դուք կտեսնեք, ինքը հստակ գրում է, որ Արիանան Եվրոպայի գործակալ է, ինքը շուտով պետք է այդ ամենը ասի, հա, հստակ փաստեր ներկայացնի, այսպես այնպես, ես խղճում եմ եւ ես նաեւ հրապարակավ ասում եմ, միգուցե Գայանե Մանուկյանին բուրս զննման ընդունեն։ Գայանե Մանուկյանը նաև ձեր անունը շատ է կապում Վլադիմիր Գասպարյանի հետ եւ հայտարարել է նույնիսկ, որ նրա հրահանգով տեսանութ է հեռացվել ձեր էջից, կայքից։ Կա նման բան, ինչով կբացատրեք այս հայտարարությունը։
Ուրեմն ասեմ, Արիանա Հովսեփյանը ոչ ոքի հետ չի համագործակցում, առավել ևս ոստիկանության հետ։ Բացի այն, որ ինձ կապել է, հա, Գայանե Մանուկյանը, Վովա Գասպարյանի հետ, Նարեկ Մալյանի հետ, հա, ձեզ ասեմ, երեք էլ նախագահի հետ արդեն ինձ կապել, իշխանությունների հետ է ինձ կապել, իբրև ես աշխատում եմ իշխանությունների համար, դա իմ համար այնքան ծիծաղելի է։ Սիրելի Գայանե Մանուկյան, եւ նաեւ խոսքս ուղում եմ իր հետևի կանգնած այն ճղճին մարդկանց, այն մկներն ու առնետները, ովքեր ուղորթում են Գայանե Մանուկյանին, Գայանե Մանուկյանը թող ինքը շատ լավ հասկանա։ Արիանա Հովսեփյանին ոչ ոք չի կարող, եւ թե Վլադիմիր Գասպարյանը, եւ թե իշխանությունները, եւ ով ուզում է լինի, իբրև ես իմ Facebook-յան մեջից հեռացնեմ նյութը, եւ դրա հետ մեկտեղ ես կարող եմ ասել, հա, Արիանա Հովսեփյանն է որոշում ինչ անի, կայքում նյութ տեղադրի, լավն է, վատն է, ես եմ որոշողը, եւ ես ուզում եմ սրանով եզրափակել այս խոսակցությունը, որ ընդհանրապես ես էլ երբևիցե չեմ անդրադառնա, որովհետեւ ես արդեն հստակ իմ քայլերն եմ կատարում, դա կլինի անակնկալ բոլորի համար, եւ թող Գայանե Մանուկյանը ներող լինի ինձ իմ ամենավատ ապտակի համար, որ շատ շուտով ես պետք է հասցնեմ իրեն, եւ նաեւ խորուրդ իրեն պարուրած մկներին եւ առնետներին, կգա մի օր, մենք կհանդիպենք երես առ երես։